Երբ հեծը գտնվում էր Սամվել Կարապետյանի կառավարման ներքո, մենք շատ լավ կարողանում էինք գնահատել ռիսկերը, այն տարածքները, որտեղ հնարավոր է նագրուզկայի ավելացում և կատարում կանխարգելիչ աշխատանքներ։ Հաշվի առնելով, որ 2025 թվականի հուլիսի 21-ից հեծը այլևս գտնվում է փոքրիկ խմբակի կառավարման ներքո, նրանք ոչ միայն չեն կարողացել կառավարել ռիսկերը, այլև ստեղծել են նոր ռիսկեր, ինչը բոլորը զգացին իրենց բնականներում, առավել ևս այն մարդիկ, ովքեր շատ երկար տևական ժամանակ չեն ուզեցել հոսանք։ Դա բնականաբար նշանակում է պատճառել ոչ միայն նյութական, այլ նաև հոգեբանական վնասներ, իսկ դա էլ նշանակում է, որ փոքրիկ խմբակը մտել են ձեր գրպանները և բնակարանները։ Էլ չեմ ասում նրա մասին, կառավարման վերցնելուց հետո էականորեն շեշտակի շատացել են բողոքները էլեկտրոէներգիայի ծախսի վերաբերյալ։ Ինչպես հիշում եք, Տաշիր գրուպը պահանջում էր իջեցնել սակագինը, որը չարվեց։ Այս և այլ հարցերի մասին կխոսեմ վաղը ժամը 12:00-ին տեղի ունենալիք ասուլիսում։